Այս ճանապարհորդությունը երևի ամենածանրն էր, որովհետև այդպես էլ դադիվանքը չտեսանք։ Միայն հիշողություններն էր մնացել, թե ինչպես էինք պատերազմական ժամանակ գնում դադիվանք և կողքի հարակից բնակավայրերը։ Նաև ջերմաջուր չենք կարող գնալ, մնացին միայն այս նկարները և հիշողությունները, և Մոնթեի ու Պետոյի զինվոր Դանիելից, և բոլոր չարեք թարցիներից, դե իհարկե մենք այլ տեղերել էինք Արցախում գնացել Մանուկի հետ, նախորդ պատերազմական տեսանյութերը կարող եք իմ ալիքում տեսնել, իսկ այստեղ հիշում էինք, թե ոնց էին կրակել Աշոտի վրա, թե ոնց էի նստած սպասում տղաներին մենակ, հետո Մաշային հիշեցի, որ այն Քչաթիվ կանանցից էր, որ մնացել էր գյուղում, սա Էլաբոն է և Աշոտի տունը, որը թեկուզ տղաները պահեցին գյուղը, բայց քանդուք հարապ, այսպես ասած, եղավ և մինչ օրս չեն սարքել, ինչի չեն սարքել, դա հարցերի շարանի մեջ է, ու այսպես չարեկթարից թարթարի ափով, գեղեցիկ ասֆալտապատ ճանապարով, այն գումարներով, որոնք համայն հայություններ նվիրաբերում Արցախի, գնացինք հետ։ Բայց դեռ Երևան չենք գնալու, ասել եմ, մյուս մեր ուրեմն կանգառը լինելու է Հաթերքում, Հաթերքի մասին էլ կպատմեմ, բայց ուզում եմ, որ աչքերով անընդհատ այս գեղեցկությունը տեսնեմ, որովհետև Քարվաճարի տարածք, այսինքն Շահումյանի տարածքը, այնքան գեղեցիկ է և Թարթար գետը, ինքը այնքան գեղեցիկ է, կիրճով է գնում, ու մտքերիս մեջ նաև բնապահպաններին էի հիշում, ասում է, այդքան գրանտեր էին իրենք շահում, ինչ-որ ծրագրեր էին անում, բա ինչու այս օրերին ոչինչ չեն խոսում, հատկապես երբ որ ես ահազանգել եմ, որ Թարթար գետի հունը ուզում են փոխել։ Եվ հիշեցնեմ, որ Թարթար գետը շատ կարևոր ջրային ավազան է, այն 184 կիլոմետր երկարություն ունի և Քուր գետի աջ գետաբերանի տեղակայումն է։ Եվ որևից է գործողություն անելը, դա նշանակում ամբողջ տարածաշրջանի էկոհամակարգը խաթարել։ Եվ երբ ինձ ասում են, որ չի կարող պատահել, տնտեսական մեծ գումարներ է պահանջվում, Ադրբեջանը չի գնա այդ ծախսին, ես ասում եմ, իսկ ինչու մենք հայերս, օրինակ Արփա, Սևանը, Որոտան և ամեն ինչը կառուցեցինք, չէ՞ որ այնտեղ էլ և լեռների տակով թունելներ էին փորվել, բայց այստեղ էլ բացատրում են, որ թունել շատ պետք չի։ Մի խոսքով այսպես գնում էի մտքերով։ Հայաստանում սենց ճանապարհներ չսարքեցին, ասում էին Արցախը դժգույն է, բան չեն սարքե։ Մամա ջան, այ, գիտեք, եթե փակվածությունն էլ ավել, ես սենց մանրակրկիտ ամեն ինչը նկարում եմ, որտեղ չգիտեմ ես, նորից կվերադառնամ, արդյոք կվերադառնամ։ Խտրաբանք կա, որ միայն ոտքով կարող եմ գնալ։ Անպայման անընդհատ նայելու եմ։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք Արցախով զբոսնելը, տեսնում ենք ինչ են տվել, ինչ չեն տվել, ու որոշեցինք գանք Հաթերք։ Ահա, հիմա եթե հիշում եք, մի քանի ամիս հետ առաջ, դեռ պատերազմի օրոք, ես ճանապարհով գալիս էինք և ես նկարել էի սա։ Մի հատ կբարևենք, ի վերջո Արցախի ամենամեծ գյուղերից մեկն է։ Իդեպ այս տարածքն էլ միշտ ինչքան եկել ենք, տեսել ենք այն մացառախոզը, զիկաաբրազը, միշտ է փշերս ես թափած, ոնց որ ճանապարհին անընդհատ պատահի։ Նա գյուղը վերվում։
լավ արոտավայրեր կան այդտեղ, կղզյակի նման, որ ասում եմ հաթերքը մնացել է կղզյակի նման, քարտեզով որ նայեք, բայց հերոսաբար այդ գյուղը մնացել են, ապրել են, չեն քոչել ու հիշում եք Տամիլա ենք էլ, որ ասում են մենք մեր շենումն ենք մնալու Բայց չկար է դին, որ են դրեն, հա? Ազգային հերոս գրադի շորայի գյուղ Հաթերքը նկատում ես թե Զարդանխաչը ապրում եմ հիմա Քանի բնակիչ ունի Զարդանխաչը Երևի միից Հա, փոքր է Հա, փոքր է Ի տարբերություն Հաթերքի Նորմալ ասֆալտապատ էս վերջերս է ջուր էին քաշել Ուղղակի ահագին երկար է էլի Միջև գալիս ես հիմա այդ քարվաճառ ճանապարհը որ փակել են Մոտավորապես քանի կիլոմետր է Երևանից Չարեքթար դարը 1200 պատկերացնում եք քանի կիլոմետր էր եթե վարդեն հա Երևանից 400 Դուդաբրատնի 450 կիլոմետր է մի Դուդաբրատնի 1250-ից 1300 հա գնալ գալը հետն է հա եթե Սելիմով ես գալի 1200 եթե այն կողմով Արարատով բանով ես գալի 1350-ից 1400 Պետք Աշոտի օրինակով պետք է պատկերացնեք, որ միայն հայրենիքը փրկելը չի կամ պահելը չի հողը այլ նաև հետ պատերազմը շրջանում կարողանալ վերակենթանացնել գյուղը հիմա փորձում են իրենց չարեքթար գյուղը վերակենթանացնել տեսնենք ոնց կստացվի որովհետև և հոսանք չկար և տներն էին ամբողջովին ոչնչացվե շատ սիրուն է նայեք տեսքը ստեղի դեպ Հաթերք ֆուդի մեր ծանոթներից մեկն է իր բիզնես անում Սամվելը ծլիկները Կտենք նոր գնանք Աման չունենք Հա ինչ է եղել Նավը լսվել է հինա Սիրելիներս Հաթերքը եղել է մեծ հայքի Արցախ նահանգում գավառ Այն ինչպես ասացի, ամենամեծ գյուղերից է եղել մոտ 1600 բնակչով, այժմ գուցե մի փոքր ավելին, որտև այստեղ են տեղափոխվել ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներից, հայկական տարածքներից, բնակիչներ մոտավորապես մեզ ասացին 200 հոգի։ Այդ օրը մենք երբ որ գնում էինք, ճանապարհը ասֆալտապատում էին, ինչպես տեսնում եք, նախապատրաստական աշխատանքներ էին տանում և ուզում եմ հատուկ նշել Վարդանի գյուղապետի, Հաթերքի գյուղապետի շնորհքը, որը նաև պատերազմական ժամանակ մնաց գյուղում աշխարազորի հետ և օգնում էին մեր բուն զինվորականներին։ Հաթերքի տեղանվան ծագումը կապված է Հաթեր ցեղանվան հետ։ Ըստ աշխարհահռչակ գիտնական ակադեմիկոս Աճարյանի այդ ցեղերը ապրել են նախապատմական Հայաստանում և հայտնի են Հաթհետ կամ Հեթհիթ անունով։ Իսկ նշանավոր համերկրացի պատմաբան Լեոն գրել է այդ այն ազգն է, որ Ասորեստանի արձանագրության մեջ կոչված է Խաթթա կամ Ծաթ
իսկ եգիպտական արձանագրությունների մեջ կոչված է խաթակամ կամ խաթ։ Բարև ձեզ։ Վարդան ինչ եք տեսել։ Հա։ Երևանա գնաց է։ Գյուղապետը տեղում չէ, որոշեցինք Կամիլային գնանք տեսակցության։ Այս է մեծ հայրենական պատերազմի հաթերքի հուշարձանն է։ Այստեղ մենք գիշերները պատասպարվել ենք։ Դու ուղիղ ես գնում, Աշոտ ջան։ Էս հա։ Հա, այնա։ Այստեղ նաեւ նկարել էի, կհամեմատեմ։ Հաթերքը առաջներում կրել է նաև Հասան Ռիզանունը, այդ մասին Ղևոն Տալիշանն է գրել։ Այս երկրամասում ուրիշ գյուղեր չեն նշվում, բացի Չարաբերդի արևմտյան կողմում Թարթարի ափին նշածներից։ Չէ, դի այ աստունը։ Արա, այդ այ։ Ստեղ է, հեսա կանգնի։ Այս կարմիրը։ Հա։ Դե շատ իմանամ նա եմելա։ Հեսա։ Վայ։ Տամիլա։ Վայ։ Մորացել այն ջոգում է։ Ջոգ մեզ դու ես, ուզում ես հարցակվի։ Մի արա, ես եմ Նարինեն ա։ Վայ։ Մերը զանգելով, այ մարդ։ Ինչի՞ չես վերցնում։ Բա իր տելեֆոնը։ Վայ, հենց վերցրա, շատ բան չեմ վերցրել, մերը զանգելով։ Իս ի՞նչ էր։ Արդեն թուրքեր է գալիս։ Բա ինչու՞ մենակ է։ Պատերազմի օրերին էինք ծանոթացել Տամիլայինց հետ և անընդհատ մտածում էի, թե ինչպես են։ Դրա համար եկանք այցելեցինք, բայց ոչինչ իրենց հետ կապված այս անգամ չնկարեցի։ Իսկ այս տունը, որ տեսնում եք ռմբակոծված, նկարել էի հենց պատերազմի օրերին։ Եվ մենք կողքի տան, ոչ այս տանը, էլի ռմբակոծման ենթարկված, պետք է գիշերենք, քանի որ Աշոտի ընկերներից մեկն էր ապրում։ Այդ տունը 3 տարով Հաթերքի համայնքն է տվել, այնտեղ վերանորոգումներ են կատարվել, մենք կքնենք, կարտնանանք, ես անպայման կնկարեմ ու դուք կտեսնեք, թե այս ռմբակոծված տները հիմա ինչ վիճակում են, ովքեր են ապրում։ Բաժանորդագրվեք Նարինե Կիրակոսյանի ալիքին, այսինքն իմ ալիքին, հավանության նշանը դրեք, անպայման կիսվեք այս տեսանյութերով։ Ջանք եմ գործադրել, որպեսզի տեսնեք այսօր Արցախը ոնց է ապրում և ինչ վիճակում է։